Շնորհակալություն հարցադրման համար։ Ես կարծում եմ, որ այդ հարցը բարձրաձայնողները կարող են այսօր նաև ստուգել իրենց հաշվի համարները և տեսնել, որ ազգային ժողովի ամբողջ աշխատակազմը և պատգամավորները, անկախ խմբարության պատգամավորը, անկախության տոնի արդիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգև, պարգևատրման տեսքով, գումար, պարգև անկախության տոնի հետ կապված։ Եվ դա ոչ միայն հարիստի մարմին է վերաբերում, դա վերաբերում է ամբողջ պետական ապարատին, այսինքն հանրային ծառայողները կամ հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձին, Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արդիվ, որպես պետության կողմից ուրեմն խրախուսում ստացել են գումար տարբեր չափերի կախված ըստ իրենց զբաղեցրած պաշտոնից։ Ինչ վերաբերում է գանգատին Հայաստանի կողմից ներկայացված, ապա պիտի ասել, որ Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինների կողմից իրականացված երկարատև ամիսների քրտնաջան աշխատանքի արդյունքներ, փաստահավաք աշխատանքի արդյունքները, որի մասին և այդ աշխատանքները իրականացվել են լրելային, առանց դրա մասին ասուլիսներ տալու և մարությանը ավելորդ օպերատորներ, խնդրում եմ, պահպանել դրությունը։ Ողջ փաստահավաք աշխատանքը իրականացվել է լրելային, առանց հանրության ավերորդ ցնցումների մեջ գցելու տարբեր ասուլիսների միջոցով և կարտեզագրվել են բոլոր այն խախտումները, որոնք թույլ են տվել Ադրբեջանի Հանրապետության կողմից ու մայնտարը միջազգային իրավունքի հետ կապված։ Բնականաբար դրական ենք գնահատում, եթե կարծիք եք հարցնում, դրական ենք գնահատում այս գործողությունները և սպասելի էր կանխատեսելի և մենք գիտենք, որ այդ գանգատը պիտի ներկայացվի և չեք բացառում, որ նաև հարևան պետությունը կներկայացնի նման գանգատ, ես կարծում եմ, որ մեր հաստական հիմքերը շատ ավելի ամուր են և այս գանգատը կունենա տրամաբանական ավարտ։